Մինչև այն ժամանակը, երբ Փաշինյանի վարկանիշը կտրուկ անկում չի ապրել, ոչ մի Կրեմլ, ոչ մի ռևանշիստներ, ոչ մի բան չեն կարողանել իրենց վարձկաններով, գործակալներով, հինգերորդ շարասյուներով։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասաց Սասնա Ծռեր համահայկական շարժման ղեկավար անդամ Ժիրայր Սեֆիլյանը. Հինգերորդ շարասյունը 1.5 տարի հետևողական աշխատում է և իրենց մտածելով վերջին հարվածը պիտի լիներ ամուլ սարը։ Նրանք երազում էին, որ Փաշինյանն այս հարցով պետք է ուժի դիմեր։ Բարեբախտաբար, պարոն Փաշինյանը դա գիտակցում է և կուտը կուլ չի տալիս, շարունակեց նա, հույս հայտնելով, որ հակառակորդների թեժ աշուն երազը կմնա երազանք։ Բանախոսն անդրադարձավ նաև Արթուր Վանեցյանի հրաժարականին և սկանդալային հայտարարություններին. «Եթե նա համարձակվի ինչ-որ գաղտնիքներ բացահայտել, ուրախ կլինեմ, բայց այստեղ խնդիրը նրա մեջ չէ, այլ գործող իշխանության»։ Օր առաջ Փաշինյանը պետք է ամբողջ ղեկը հավաքի իր ձեռքում և դրանից հետո ոչ մի Վանեցյաններ, ոչ մի բան չեն կարողանել։ Նյութի աղբյուր, Մամուլ AM շրջանում ծակած հատկապես ալծը ղեկավարի հետ կապած, որի հետ կապած դուք հայտարարություններ երեք տարածեց Հայաստանի և ընդհանրապես ինչպես կգնահատեք մեր քաղաքական վիճակը այսօր Հայաստանում։ Լավ, շնորհակալ եմ, ողջունում եմ ներկաներին։ Սկսենք ներքին, հա, ներքաղաքական, ներազգային իրավիճակի գնահատականով, փորձենք գնահատել իրավիճակը։ Այս նկարը, որ տեսնում ենք, արդեն կարծես մեզ հուշում է, որ ներազգային իմաստով, ներքաղաքական իմաստով գտնվում ենք պարադոքսալ վիճակում, երբ դագավի մինչ օրս գտնվում են բանդում մարդիկ, որոնք ապստամբել էին հանցավոր ռեժիմի դեմ, արդեն 1.5 տարին անցել է, Սմբատն ու Արմենը շարունակում են նմալ բանդում, կարծում եմ այս երևույթը ինքը ևս իրավիճակի ինչ-որ չափով գնահատական է։ Ուստի, ինչքան շուտ էս պարադոքսալ վիճակը ուղղվի, այդքան ճիշտ բոլորիս համար, առաջին հերթին երկրի համար, նաև իշխանությունների համար։ Այս բոլորի պատճառը իմ կարծիքով գալիս է գլխավորապես մեկ կարևորագույն ակտից, որը այս իշխանությունները չիրականացուցին։ Խոսքը վերաբերում է նախորդ իշխանությունների, մենք ավելի ճիշտ միշտ ասել ենք ռեժիմի, իրավական քաղաքական գնահատական չդալուց։ Այսօրվա բոլոր գնջրոտ հարցերը, որ մնացել են, դրան գլխավոր պատճառը այդ գնահատականը դալուց խուսափելն է։ Եվ բոլոր փորձերը, որոնք այս 1.5 տարվա ընթացքում կատարվում են այդ գնջրոտ խնդիրների լուծումը տալ միայն իրավական միջոցով, բոլորս տեսնում ենք մեզ որտեղը հասցրել։ Բազմաթիվ հարցեր, ոչ միայն անվտանգային, այլ նաև սոցիալ տնտեսական, ուղղակի գաբ ունեն այդ գնահատականը դալուց։ Ասեմ ինչու։ Մենք այս օրերին, այսինքն այս 1.5 տարվա ընթացքում բոլորս նախ ականատես եղանք, թե առաջի օրվանից, երբ Նիկոլ Փաշինյանը հայտնվեց երկրի ղեկին, հայտնի Բեդուչյան կողմից, այս նկատի ունեմ Կրեմլի կողմից, Ռուսաստանի, սկսվեց մի գործընթաց,
որի նպատակն էր օր առաջ ցախողացնել Նիկոլ Փաշինյանի կառավարությանը։ Եվ այդ գործընթացը մինչ այսօր շարունակվում է։ Եվ այդ ամենի մեջ մենք տեսնում ենք այդ ամենի պատճառով այդ ցախողման գործողությունների նենքաթուլների պատճառով ինչպիսի վնասներ է գրում մեր երկիրը, շեշտում եմ նաև սոցիալ-տնտեսական իմաստով։ Սկսած գազի գնից, որ բոլորս ագահանդես եղանք, ինչպես բարձրացրեցին գազի գինը, եւ ես ունեմ դեղեկություններ, որ առաջկա ժամանակներում եւս բարձրացնելու են գազի գինը, այն դեպքում, որ եթե մենք ճիշտ վարվեինք այս 1.5 տարվա ընթացքում, երևի անգամով առնվազն 2 անգամով պիտի գինը ավելի մատչելի ձևով հասցնենք մեր քաղաքացիներին, մեր ժողովրդին։ Սկսած գազից, սկսած հոսանքի գնից, որը բոլորս գիտենք, որ առնվազն 2 կամ 2.5 անգամ ուժացված ենք այսօր վճարում։ Հա, բոլորին վերջերս նախորդ օրերին մենք ականատեսնենք Լարսի փակումը։ Լարս փակելը, ճակերտավոր փակել, այսինքն ամեն մի ֆուրը անցնելու համար օրեր այնտեղ է մնում եւ ոչ մեկի համար անչի թակուն չի, որ այդ ամեն ինչը կատարվում է դիտավորյալ, դրա նպատակը ճնշումն է մեր գործող իշխանություններին, որի պատճառով դժում է, հա, մեր արևդրականները, գյուղատնտեսությունը եւ այլն։ Եվ այսպես կարող ենք շարունակել բազմաթիվ օրինակներ տալ։ Այդ իրավաքաղաքական գնահատականը չդալու պատճառով մինչ այսօր գործող իշխանությունները մի սանիթեքի, ինչպես ասում են, հախից չի կարողանում դակավին գալ, որի պատճառով 1.5 տարի Երևանցին ինչպես է դժում բոլորս ականատեսնենք։ Բազմաթիվ ես կարող եմ շարունակել, հասնելով միջև ամուսար։ Այսինքն այդ գլխավոր մոտեցումը, որ չի ցուցաբերվել, մենք դժում ենք ազգովին եւ չնայած իշխանությունները իրենց վարգանիշի իմաստով, որի վարգանիշի անգմանը օր առաջ սպասում են Կրեմլում, որտեղ նրանք նպատակ ունեն վարգանիշը իջեցնելուց հետո գործող իշխանություններին հերացնեն։ Բարեբախտաբար վերջի ժամանակներում մենք ագահանդես եղանք վերջապես Նիկոլ Փաշինյանի կողմից թիմադրելու փորձերի ագահանդեսնենք։ Մենք այս ընթացքում դա մի քանի ծևերով դրսևորվեց, դրսևորումներից մեկը նաև ԱԱԶ-ի բեդի եւ ոստիկանության բեդի հերացումներ աշխատանքը, ազգային ժողով նախագիծ մտցնելն էր, որի փոփոխություն նոր նախագիծի շնորհիվ պետք է փոփոխություն լինի եւ արդեն օրենքով հնարավոր պիտի լինի այդ հաստատությունների ղեկավար պաշտոնին հայտնվեն մարդիկ, որոնք բարդատիր չէ, որ այդ հաստատությունից լինեն։ Անշուշտ սա ողջունելի կայլ է, սակայն սա բավարար չէ։ Այս իմաստով մենք վերջերս 3, եթե չեմ սխալվում, հայտարարությամբ ենք հանդես եկել եւ հիմնավորել ենք, ինչու պետք է ԱԱԶ-ն մասնատվի, հա, դարբեր բաժիններ, դարբեր ուժային համագարկել գործուղելով, միաժամանակ ինչ որ չափով լուստրացիա անցկացնելով եւ այլն, այլ այդ ամբողջ ծրագիրը մենք որպես առաջարկություն 3 դրել ենք շրջանառության մեջ եւ համոզված ենք, որ մինչեւ այդ փոփոխությունը, այսինքն այդ արմատական փոփոխությունը դեղի չունենա, մեր երկրում ռազմավարական որևէ զարգացում մենք չի սպասենք։ Այսինքն ըստ էության մենք այսօր գտնվում ենք դեպի ինքնիշխանության շատ կարևորագույն ժամանակա մի հատված կատարելու գործողություններ, որի նախորդ 25-30 տարիների ընթացքում գործող իշխանությունները խուսափել են այդ ամենը անելուց։ Անշուշտ այս ձանր բերը ընկել է Նիկոլ Փաշինյանի ուսերին, բայց բարեբախտաբար ինքը մենակ չի, եւ բոլորը դականատեսնեք այս շապատների ընթացքում, թե ինչպես մենք այս իշխանությունների գողքին կանգնած ենք, մինչև այն ժամանակ, որ հները փորձում են գլուխ բարձրացնել եւ երազել ռևանշի մասին, մենք գործող իշխանությունները դիգունքին ենք լինելու եւ թույլ չենք տալու
հների որևէ հաջողության։ Ես վերադառնամ ադղաների հարցին, այս խնդրին, խնդիր եւս միջ այսօր լուծված գլիներ, եթե այդ իրավաքաղաքական քննադատականը դրված լիներ։ Այսինքն, ինչ որ չափով այս երկարելը այս խնդրի հետ դատավարությունը բոլորս ականատես ենք, սասնած ձրերի խեղ գտակությունը դատավարություն չի, դա դրոն է։ Դրա պատճառը այն է, որ գործող իշխանությունները դակավին դուրս չեն եկել Սերժ Սարգսյանի կողմից բարդադրված խաղի կանոններից, մի անհետ սահմանադրություն գոչեցյալ մի փաստաթուղթից, եւ շարունակում են այդ ամբողջ ջահիճի մեջ իրավական լուծումներ փնտրելուց, եւ այդ պատճառով ես ամեն ինչը ուշանում եմ։